Ողջույն։ Այսօր ուզում եմ ձեզ ցույց տալ այս գեղեցիկ նախշը, որը սա հետևամասն է, սա դիմացը, որը գործում եք միայն ուղիղ, և կարող եք այս նախշով գործել ժակետներ բավականին հաստ, այսպես եթե օրինակ ես գործել եմ երկու թելով։ Եվ եթե այստեղ տեսնում ենք այս երկու թելը, թելի պատճառով, կարելի այդպես ասել, նախշը այլ ավելի յուրահատուկ է դարձել։ Բավականին հեշտ է, բաղկացած է 4 շարքից, և զույգ պետք է հավաքեք օղակները։ Ահա, հիմա ես այստեղ հավաքել եմ զույգ թիվ, կարծես թե, այո, և երկու շարք ընդամենը ռեզին եմ գործել։ Առաջին շարքում առաջինը հանում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում և սա հանում ենք կրկին 1 ուղիղ, և սովորաբար ավելի հեշտ լինելու համար այսպես երկուսը միասին հանում ենք կրկին 1 ուղիղ և երկուսը միասին հանում ենք 1 ուղիղ, կարող եք այսպես անել, թել վերցնել, հետո այսպես հանել, 1 ուղիղ, հանում ենք, ուրեմն սա կապ չունի, թե ուղիղ թարս էստեղ կգործեք, թե ոչ, կապ չունի, ուղիղն է էստեղ, թարս էստեղ, առաջին շարքում այդպես եք գործում, եթե դուք նաև գործած լինեք միայն ուղիղ, կրկին, 1 ուղիղ, թարսը թելի հետ, 1 ուղիղ, թարսը թելի հետ, և վերջինը թարս։ Հիմա հաջորդ շարքում նայեք, այստեղ գործվածքը ինչպես է լինում, թել երկու օղակներ, հա, թել երկու օղակներ։ Երկրորդ շարքը առաջինը հանում ենք, հիմա նայեք, այստեղ թելն է, այսպես, արդեն ինքը պարզ երևում է, և թելի տակ այստեղ ունենք 1 օղակ, այս օղակը գործում ենք ուղիղ, թելը հանում ենք, գործում ենք 1 ուղիղ, այստեղ էլ նայեք, 2 ուղիղ, թելը հանում ենք, 1 ուղիղ, 2 ուղիղ, և թելը հանում ենք, այսպես մինչև շարքի ավարտը, եթե հանկարծ թելը եկած կլինի այսպես, հա, դուք իմացեք, որ երբ որ թելը հանում եք, պետք է պարտադիր 2 ուղիղ գործեք, դա չշփոթեք, կրկին, 2 ուղիղ, մեկ, երկու, և թելը հանում ենք, շարունակում ենք, 1 ուղիղ, 2 ուղիղ, և թելը հանում ենք, վերջինը 1 ուղիղ, և արդեն մեր վերջին օղակը, այստեղ արդեն թարս կողմը ձևավորվել է,
Սա միշտ լինելու է մեր թարս կողմը, ուղիղ կողմը։ Միշտ գործելու եք այդպես, երկու ուղիղ մեկը հանելու եք, երկու ուղիղ մեկը, դա ուղիղ երեսն է։ Ահա, հիմա, այստեղ ունենք առանձին մի հատ օղակ և այստեղ երկու օղակներ, նայք մի հատ առանձին երկուս, մի հատ առանձին երկուս։ Հիմա, այս առանձինը հանում ենք այսպես, այս երկուսը միասին գործում ենք ուղիղ, կրկին, նայք այստեղ, որ նայք երևում են իրանք, մեկ, երկու, այսպես։ Հիմա այս մեկը հանում ենք թելով, սա երկուսը միասին գործում ենք ուղիղ, կամ եթե այսպես հարմար է, ձեզ այսպես արեք, և երկուսը ուղիղ, կրկին, հանում ենք, երկուսը միասին ուղիղ, հանում ենք, բավականին գեղեցիկ նախշը հենց երկար վերարկուների համար, դրա համար ես գլխավոր նկարը տեղադրել եմ հենց վերարկում, որպեսզի ձեզ համար պարզ լինի։ Ահա, և վերջինը թարս, եթե արդեն կենթ հավաքած լինեք, արդեն այստեղ ուրիշ պետք է լինի, ուշադիր եղեք, որ զույգ հավաքած լինեք։ Եվ վերջին չորրորդ շարքը, առաջինը հանում ենք, նայք, մեկ, երկու, թելը հանում ենք, մեկ, երկու, թելը հանում ենք, մեկ, երկու և հանում ենք։ Դժվարություն չկա, ինքը ոչ թե 4 շարքը տարբեր նախշեր են, այլ պարզապես ինքը որ պետք է լինի շախմատաձև, դրա համար 4 ամեն ընդհանրապես ոնց որ գործեք երկու շարք, պարզապես խաչաձևելով հաջորդ երկու շարքը, մեկ, երկու, թելը հանում ենք և վերջինը։ Ահա, մենք վերջացրեցինք մեր 4 շարքը, այստեղ դեռևս չի երևում, նայք մի փոքր է երևում, մի քիչ բարձանալուց հետո նոր կերևա, ընդհանուր նախշը։ Հիմա այստեղ արդեն առաջին շարքը, որպեսի չխառնեք, հիմա ես կրկին ցույց տամ, նայք, հիմա այստեղ սկսվում է ոչ թե մեկով, այլ երկուսով, երկու, մեկ, երկու, մեկ, երկու, մեկ, հիմա ինչպես, որ գործել ենք առաջին շարքը, այնպես է պետք է գործենք հիմա, այսինքն երկուսը միասին պետք է գործենք, մեկ ուղիղ, սա հանենք, կրկին, միասին, հանենք, միասին, հանենք, միասին, հանենք, բավականին հեշտ է հիշել, ոչ մի դժվարություն չկա, ասեմ, հիմա մեկ շարքի գործեմ, երևի թե արդեն նախշը կերևա։ Երկրորդ շարքում հիշում ենք, այստեղ պետք է մի հատ լինի, մեկ, և թելը հանում ենք, և արդեն շարունակվում է երկում, թելը հանում ենք, երկու, թելը հանում ենք,
մի փոքր արդեն երևում է։ Նշեմ, որ թելը բավականին տանում, օգտագործվում է բավականին շատ թել, քանի որ ինքը գործելուց և հաստանում է բավական, այսպես չի երևում, երկու շարք հիմա գործեմ, լավ, միասին գործենք, արագ, ուզում եմ, որ տեսնեք, որ նույն է ստացվում, այստեղ նայեք կրկին, առաջինը հանում ենք միասին, վերջին շարքը, չորորդ շարքը, մեկ, երկու, հանում ենք, այլ չեմ գործում, չերկարացնենք տեսանյութը, ահա, նայք, այսպես տանում ենք մեկ թելով, իսկ արդեն երկու թելով գործելու դեպքում, բացի այն, որ նայք ինչքան ինքը հաստ է, և մոռացա նշեմ, այստեղ գործել եմ 6 համարով, դրա համար էլ երկու տակով եմ գործել, ու ինքը շատ շքեղ է եղել, եթե ուզում եք ձմեռային հաստ վերարկու ունենաք, կարող եք և այդպես հաստ գործել կամ հաստ թելով, օրինակ 100 գրամը 100 մետր կամ 120 մետր լավագույն դեպքում և 6 կամ 7 համարի շուղերով բավականին գեղեցիկ կլինի և այդպես արտահայտիչ վերարկու կլինի։ Ահա, երկու տարբեր թելերով, ահա, այսօր այսքանը, շնորհակալ եմ դիտումների համար, բակա։